ձեզ պուտինասեր տերմինով էին կոչել, այսպես Դու էիր կոչել, դուք էիք կոչել, դա մենք հայամետ ենք, ամեն ձեզանից բոլորից էլ հայամետ ենք, ու կասկածողն է անբարոյական պիտի լինի, բանը, Գյումրիում այլևս իշխանություն չունի։ Դա է ամենակարևորը։ Տեսեք, ձեր արտերը բոլորով Պուտինի անունով են։ Ինչի են ասում Գյումրիում բեսպրիդել կլինի։ Դե մարդիկ սխալ կսեն։ ԿՊ-ն է մենակ այդպես նա մտածում։ Մեկ է թուրքահպատակները չի կարող բեսպրիդելի հարց լուծել։ Ոչ մի բան չի լինելու։ Գյումրեցիները միասնական են, գյումրեցիները մերժել են ԿՊ-ին, Վարտան Ղուկասյանի, բոլորը ամեն ինչ լավ է լինելու։ Մենք միասնական լուծում կգտնենք։ Մի րոպե, այդ հարցն է պատասխանեմ ու ավարտենք։ Այդ մի րոպե, այդ հարցը հետ մենք հիմի էս բերձնենք էս նիստը։ Ցուցակներում է շատ շենքեր կա, կոնկրետ օրինակով, փաստով կսենք ձեզի։ Որ այդ շենքը դրանք այդ չկա, ցուցակի մեջ շենքը կա, բայց այդ շենքը փաստացի գոյություն չունի։ Հիմի էս մի քանի օրը մենք կպարզենք այդ շենքը ոնց է ստացվել, օրինակ Խրիմյան Հայրիկ, առաջի թաղամասում 9-րդ շենք չկա, բանը 21, 13, 7-րդ, դե մի դրա համար հիմի մենք որ քաղաքապետարանից հստակ հասցնել կիմանանք, կպարզենք այդ շենքերը երկրաշարժից առաջ են եղել, թե նոր ցուցակներում հայտնված շենքեր են։ Իշխանության թեկնածուն ասում է նոր ընտրություններ պիտի լինի։ Ինչ է կարծում, եթե նոր լինեն ընտրություններ, Վահան Ղուկասյանը կկարողանա՞։ Այդ հարցին արեք չպատասխանեմ, իրանց այդ չեմ ուզել իրանց Օրինակ կեցեք, սպասեք։ Հայտարարություն դրած որ ճգնաժամ կառաջանա, պետք է Սարիկ Մինասյանին արեք, մենք չմեկնաբանենք, էլի։ Դե բայց իրանք ամենաբեկ խմբակցությունն են։ Հասցնե մեկնաբան։ Ընտրություն որ լինի, նորից ձայներ կհավաքեն։ Միանշանակ, Իսկ դուք ինչ եք կարծում։ Ինչի մասին։ Դուք ինչ եք կարծում։ Իշխանափոխություն լինելու է։ 20%-ից ավել կլինի նոր ընտրության։ Արեք այդ մասը չխոսանք։ Այդ մասին արեք չխոսանք, էլի։ Դե եղբայրս, վсё։ Արել ենք, որ ձեր երեխան ստեղ ապահով ապրի Հայաստանում։ Ձեր Եվրոպան պիտի երաշխավորի։ Դաշտանից, Հռիփսի մեջ, ջան, Մի րոպե։ Ասում եմ, Ազիզ ջան, լավ է լինելու, Պուտինը երաշխավորում է Հայաստանի Հանրապետությունը։ ՀՊ-ին մերժելու է։ Դե բացատրեք։ Ես այդ հարցը ինձ պատասխանեմ։ Հիմա կրկին անպայման ձեր հարցը կպատասխանեմ։